Շնորհակալ եմ Տեր Հիսուս այն փառավոր փառքին համար, որ քո զավակներուդ համար վերաբահած ես։ Տեր Աստվածաշունչը գսե որ ոչ աչք տեսած է, ոչ ագանջ լսած է, այն փառքը, որ դու քո զավակներուդ համար պատրաստած ես։ Տեր մենք այսօր գմոդենանք քեզի, որև այդ փառքը քո խոսքիդ մեջն է, այդ զորությունը քո խոսքիդ մեջն է, այդ գենթանությունը քո խոսքիդ մեջն է։ Եվ այսօր գուքանք, որ քո խոսքեդ խմենք, զորանանք եւ նորոգվենք Հիսուսի անունով։ Ամեն։ Հրամեցեք։ Այսարդու գուզեմ ցեզի խոսիլ ինչպես աղոթեմ։ Ինչպես կաղոթեն ընդհանրապես, ինչպես աղոթեմ ես այսօր, ինչպես աղոթեմ ես վաղը, Աստված ինչ կմտածի աղոթքի մասին, ինչպես գուզե Աստված, որ ես աղոթեմ, ինչպես գիտնամ, որ Աստված իմ աղոթքիս պատասխան կտա, կամ թե Աստված աղոթքի այս ցևից կհաջի։ Ուրեմն այս բոլոր հարցումները շատ կարևոր են, որովհետև մանրամասնություն չէ, it's not a detail հավատքի կյանքի մեջ։ Աղոթքը մարդուն ինալեն վերջ, աղոթքը պայման դարձավ մարդուն համար։ Այսինքն մարդուն ինալեն վերջ, աղոթքը եղավ, որովհետեւ մարդը Աստված փնտրե եւ մարդը Աստուծո հանդիպի։ Գիտենք, որ Ադամին եւ Աստուծո խոսակցությունը շատ բնական էր, it was natural։ Աղոթքի պրոտոկոլ չկար, աղոթքի ցևեր չկային, որովհետեւ Աստված Ադամին հետ թեմ արդեմ գխոսեր։ Բայց մենք այսօր պետք ունենք աղոթքի։ Որովհետեւ մեր ինգած բնության մեջ մենք պետք ունենք Աստված փնտրելու, այդ մեկը հավատքի նշան է, Աստուծո մոդենալու նշան է, Աստուծո երեսը փնտրելու նշան է, եւ Աստվածաշունչը մեզի գխոստանա, որ Աստված կհաջի այդ մեկուն, այսինքն God is pleased with that։ Աստված բարասխան գուզե դալ այդ մեկուն։ Բայց ուրեմն աղոթք կա, որ զիս կհոգնեցնե, աղոթք կա, որ զիս Աստուծո կմոտեցնե։ Ես բադահած աղոթեմ եւ Աստուծո հետ վիճապանիմ, առանց անդրադառնալուս, իսկ բադահած է, որ աղոթեմ երկու բար եւ Աստուծո ներկայությունը սկամ, անմիջապես, առանց որ շատ բան խոսած լամ։ Աստվածաշունչը մեզի գսե առաջին Թեսաղոնիկեցիս 5:16-18-ի մեջ այս բառերով. միշտ ուրախ եղեք, անդադար աղոթեցեք։ Ուրեմն մեկը գա որ անդադար պետք է խոսի, բարեր խոսի, չես գնար։ Ես քեզ եթե խոսեցա, հիմա գխոսիմ, ուրեմն չեմ աղոթեր, չէ՞։ Այսինքն բարերով չեմ աղոթեր ասել է։ Բայց Աստվածաշունչը ինչ ասել գուզե, անդադար մշտական աղոթքի մեջ եղեք։ Միան բարի մասին չի խոսիր։ Աստուծո հետ մեր հարաբերության մասին խոսի, our relationship with God։ Եվ որ ես միշտ աղոթքի մեջ եմ, ասել է բնավ Աստուծո ներկայութենեն չեմ բաժնվիր։ Հիսուս իր ամբողջ կյանքը ապրեցավ հորը հետ միության մեջ։ Եվ սատանան չհաջողեցավ Հիսուսը փորձության մեջ ցկել, որովհետև ինչու համար, որտեղ իր միության մեջ կատարել էր, he was perfect in his unity with the Father։ Ադոր համար սատանան չհաջողեցավ։ Ոչ թե որտեղ Հիսուս ուրիշ տեսակ ուժով մգաշխատեր, որ դու չունիս։ Արդեն քեղեցկությունը ամբողջ քրիստոնեության անե որ ինչ որ Հիսուս կատարեց, դվավ քեզի, որովհետեւ դու կատարես իր մով, իրեն հետ միասին։ Անոր համար երբ Հիսուս գաղոթե Հովանես 17-ի մեջ, ինչ կսե, գաղոթեմ, չեմ աղոթեր, որ աշխարհեն վերցնես, այլ գաղոթեմ, որ աշխարհի մեջ չարեն բահես, եւ քախնիկը գուդամեզի, ասելով որ գաղոթե որ ինչ, մեկ լանք մենք իրեն հետ, ինչպես որ ինք մեկ է հորը հետ։ Ուրեմն ամբողջ քախնիկը քրիստոնեության ադոր մեջն է։ Ուրեմն շարունակ անդադար աղոթք է որ գսե, մեկը չի գնար ամեն վարյան խոսիլ։ Բայց աստեղ գխոսի մեզի մեր կյանքով, մեր կյանքերով Աստված փնտրելու, Աստուծո հետ միշտ հարաբերության մեջ մնալու մասին գխոսի մեզի, չէ՞։ Քիչ առաջ ցեզի օրինակ տվի որ երբ որ ես մտահոգություն ունեի մտքիս մեջ եւ գփորձեի քնանալ, ըսկացի որ Տերը խոսեցավ, բայց ես աղոթք չէի ներ բաշտոնական։ I was not in a ինչպես կսեմ բաշտոնական official prayer mode։ Բայց Աստուծո հետ էր իմ վիճակս, չէ՞։ Հոն Աստված խոսեցավ, եւ ես սկսա հասկանալ ինչ ասել գուզե ինձի հոգիս մեջ, նույնիսկ եթե ես ձունգի վրա չէի աղոթեր։ Ուրեմն աղոթելու վիճակի մասին գխոսի, ավելի քան աղոթելու բարերում մասին։ Ուրիշ Եփեսացիս 6, Ephesians 6:18 գսե, աղոթեցեք ամեն ժամանակ հոգիով։ Հիմա չի բավեր աղոթել գսե, աղոթեցեք հոգիով ամեն վարքյան։ Այսինքն իմ հարաբերությունը Աստուծո հետ միտքի համոզումի հարաբերություն չէ, it's not a relationship of thoughts and convictions։ Իմ հարաբերությունս Աստուծո հետ իմ հոգիովս Աստուծո հետ թեմ արդեմ քալու հարաբերություն է։ Եվ որ գսի հոգիով աղոթե,
Չի խոսիր միան լեզու խոսելու մասին։ Այո, լեզու խոսիլ հոգիով աղոթել է 100%։ Բայց չի խոսիր միայն լեզու խոսելու մասին։ Գնաս աղոթել եւ որ տուն օրինակ Պետրոս Արաքյալ եւ որ պիտի երթա եւ քարոզե Գորնելիոսին, որ հռոմեական բանակի զորավարներն մեկն էր, պատմությունը գիտենք, չէ՞։ Ինքը գսե Դանիկ ելա, աղոթքի մեջ ինգա, հապշտակության մեջ ինգա եւ Աստուծո դեսիլ կդեսա։ Ուրեմն այս մարդը չսավ հոն լեզու խոսեցա հadouk, չեն գիտեր ինչպես գաղոթեր, բայց հոգիով գաղոթեր։ Կարևորը որ եւ որ հոգիով գաղոթես, դու չփորձես մտքովդ Աստուծո հետ խոսիլ, այլ փորձես քո հոգիովդ Աստուծո հետ հարաբերության մեջ ըլլալ։ Մեծ դարբերություն կա, ես քեզ հետ գնամ խոսիլ, վիճապանիլ, համոզել, գարձես ինչպես մարդու հետ կխոսիս։ Գամ գրնամ ես քալ Աստուծո առջև, որ ամեն բան գիտե։ Եվ որ ես քեզ հետ կխոսիմ, ես կփորձեմ քեզ համոզել։ I try to convince you. Կփորձեմ քեզ իմ գողմս տալ, իմ դեսագետս. I try to give you my viewpoint. Եվ որ Աստծո հետ կխոսիմ, ես շատ ըսելիք չունիմ իրեն, որ չի գիտեր։ Չէ՞։ Բանը չկա որ գրնամ ըսել, որ ինք չի գիտեր։ Ուրեմն Աստծո հետ խոսիլը Աստծո բادمություն բادمել չէ։ Աստծո հետ խոսիլը իմ հոգիս Աստծո առջև փանալ է, որովհետեւ ես իր ցայնը լսեմ։ Մեր խոսակցությունը Աստծո հետ մեկ նպատակ ունի, որ ես իրեն հանդիպիմ, այլևս ինչու կխոսիմ։ Ամեն բան գիտե։ Ամեն բան ունի։ Իմ փարապանելովս իրքով բամը չավելնար, եւ իմ չփարապանելովս իրքով բամը չի բացիր։ Բայց իմ փարապանելովս ես իրեն կմոդենամ։ Ուրեմն աղոթքի նպատակը Աստծո հետ թեմ հանդիման կալն է։ The purpose of prayer is to come face to face with God. Ուրեմն նայենք Ղուկաս 11-ի մեջ պիտի գարտանք այսօր, եւ նույն բادمությունը կա Մատթեոս 6-ի մեջ, որ աշակերտները Հիսուսին գսեն, որ ինչպես աղոթենք։ Մեզի սորվեցուր ինչպես Հովանես սորվեցներ, ինչպես աղոթենք։ Նախ բանը գուզեմ հասկանալ։ Հрьяներունքով գանուխեն ունեին աղոթք։ Հիսուսին քալով չէ, որ հрьяները աղոթել սկսան, կամ աղոթել սորվեցան։ Իրենց մշակույթի մեջ in their culture, իրենք օրը 3 անգամ աղոթք ունեին։ Հadouk դոներու հadouk աղոթքներ ունեին։ Ուրեմն աղոթել գիտեին այս մարդիկը, օրենքին համաձայն։ Աղոթք ունեին։ Մենք ալ հայերս մշակույթի մեջ աղոթք ունենք։ Բայց գրնանք աղոթել մշակույթին համաձայն, we can pray according to culture, կամ գրնանք աղոթել Աստուծո խոսքին համաձայն։ Ինչ կսե Աստված աղոթքի մասին։ Ինչ աղոթք է, որ Աստուծո սիրտը կշարժի։ Ինչ աղոթք է, որ հանդիպում կբերի։ What prayer creates encounter։ Ամեն։ Ուրեմն նայենք միասին գարտանք Ղուկաս 11-ը։ Մեկ բادمության մեջ նույն բادمությունը Մատթեոս 7-ի մեջ որ գխոսի, գսեն Հիսուս գսե այս ցևով աղոթեցեք, իսկ Ղուկասի մեջ գսե այսպես աղոթեցեք։ Ուրեմն երկու բարակայներում մեջ ալ Հիսուս եւ որ աղոթք կուտա մարդոց, Հիսուս նոր օրենք մչի դար աղոթքի։ He doesn't try to give them another law of prayer. Բավարար հոգնած էին ասմարտիկը օրենքով։ Հիսուս չեկա որ նոր աղոթքելու դիզայն մտա իրենց, որ նոր աղոթելու կոդ սորվելիք բարեր դա իրենց։ Այո, ես գաղոթեմ հայրմերը։ Այո, ես հայրմերը Հիսուսի փերնեն եկած խոսքերն են։ Լավ է որ ասենք։ Բայց լավ է ավելի լավ է հասկանանք ինչու այս բարերը դվավ, եւ որ այս բարերը դվավ ինչ դվավ աղոթքի մասին մեզի։ What principles of prayer did he give us? Amen. Որտեվ գնամ ես 18 տարի հայրմեն աղոթածի, օրը Հիսուսին չի հանդիպած, չէ՞։ Բայց առաջին անգամ որ իմ բարերովս աղոթեցի, իրեն հանդիպեցա։ Ինչ է դարբերությունը։ Դարբերությունն էր, որ երբ որ հոգիով Աստված փափակեցա, հանդիպում եղավ Աստծո հետ։ Բայց եթե նույնիսկ Հիսուսին բարերը կործածես, առանց որ Աստծո հետ հանդիպում ուզես, բան մնալ չի բադահիր քեզի։ Ես Աստծո զավակ եմ, Աստծո պիտի հանդիպիմ։ Ամեն։ Եկեք գարտանք միասին եւ վերջը մտնենք բարերուն մեջ։ Ղուկաս 11։ Okay. Հիսուսը ասավ, երբ գաղոթեք, ասեք. Հայր մեր, սրբապանվի անունդ, թող գա արքայությունդ։ Ամենօրյա մեր հացը շնորհե մեզի ամեն օր։ Եվ ները մեր մեղքերը, քանի մենք ալ գներենք, անոնց, որոնք մեզի դեմ նույնպես հանցանք կործած են։ Եվ թույլ մի դար, որ մենք փորձության մեջ ինանք։ Առաջին դեղը աղոթքին սկիզբը գխոսի առաջին բառը որ գկործածվի հայր է։ Առաջին բառը որ գկործածվի հայր է։
ասել գուզե որ ամեն անգամ որ դու մի Աստծո հետ խոսես, ինչ ցևով խոսես։ Շուգան, քալած ադենդ խոսես, դու ձունգի վրա խոսես, խոսեք ու հորդ հետ։ Մի խոսիր մեգումը հետ գրոնական Աստծո հետ։ Մենք շատ անգամ նայած ինչ կսկանք, depending on how we feel, Աստծո երեսը կփոխենք, Աստծո նայվածքը կփոխենք, Աստվածի մասից այսպես կմտածե հիմա, եթե այսպես նեմ Աստված հիմա այսպես, ես շատ հերու կսկամ Աստծո հիմա, կամ այսօր շատ մոտ կսկամ, այսօր ուրախ եմ, որովհետև շատ ծառայեցի, այս բոլորը գապ չունին Աստծո ով լալուն հետ։ Այս բոլորը մեզի դարբեր զգացումներ կտան. These things create different feelings in us. Մեղքեն վերջ լավ չես զգար։ Ծառայելին վերջ ուրախ կսկաս։ Փարգանալետ վերջ լավ չես զգար։ Ուրախ բահինու մեջ Աստծո մոդիկ կրնաս զգալ։ Բայց այս բոլորը չեն փոխեր, որ ինք հայր է։ Չեն փոխեր։ Ոչ գավելցնեն, ոչ կբաքսեցնեն։ Ուրեմն եւ որ ես գուքամ Աստծո, պետք է խոսիմ իրեն հետ իբրև ով է ինքը։ Եվ ադոր ամենամեծ վգան, the greatest witness of that, Սուրբ Հոգին է։ Որև Աստվածաշունչը մեզի գսե, Գաղատացիս 4:6 գսե, որովհետև իր որդիներն ենք, Աստված ղրգեց իր որդիին Հոգին, Հիսուսին Հոգին, մեր սրդերում մեջ, եւ Հոգին ինքը գանչե Աբբա Հայր, and the Spirit himself cries out, Abba Father։ Ուրեմն, եւ որ հոգիով գաղոթես գսե Հոգին ինքը, Հոգին անձը կգանչե Աբբա Հայր։ Ուրեմն, եւ որ ես հոգիով գաղոթեմ, չեմ գրնար Աստված դեսնել ուրիշ քան Հայր։ Հոգիով եղած աղոթքը միշտ ինձի ցույց պիտի տա Աստված իբրև Հայր։ Ամեն։ Իրականության մեջ մանավանդ որ մեկը դգար է, weak, կամ մեղքի մեջ է, պետք է Աստծո երեսը փնտրե իբրև Հայր։ Որովհետև եթե մեկը ներում գուզե, զորանալ գուզե, նորոգվել գուզե, որոնքով գերտա, հորքով գերտա։ Որովհետև գիտե որ Հայրը իրեն ինչպես պիտի նայի։ Հայրը միշտ Հայր պիտի մնա։ Ամեն։ Okay. Հովանես 1:12 մեզի ասոր մասին կխոսի, John 1:12, ուր մեզի կհայտնե, որ Աստուծո զավակ ըլլալը չի փոխվիր, Աստուծո զավակ ըլլալը Աստուծո գամքով եղած բան է։ Us being children of God has to do with the will of God and is not a changing situation։ Նայենք ինչ կխոսի։ Իսկ զինք ընդունողներուն եւ իրեն հավատացողներուն իշխանություն տվավ Աստուծո որդիներ ըլլալու ոչ արյան ջամփով եւ ոչ մարմինի կամ մարդկային գամքով, այլ Աստուծմե ձնելով։ Ուրեմն պայման կա, չէ՞ անշուշտ, զինք ընդունողներուն to those who received him։ Անոնք, որոնք ջանցցան իրեն իբրև Աստված, իշխանություն ստացան, անմիջապես ստացան ինքնության փոփոխություն, they had a different identity which they didn't earn։ Չշահեցան այդ ինքնությունը, ընդունեցին Քրիստոս եւ դարձան ինչ Աստուծո զավակ։ Եվ գսե այդ մեկը չի փոխվի մարդկային որոշումներով, այլ Աստուծո մեջ ծնելով գլա։ This happens by being born of God։ Հիմա երկրորդ բանը որ գսենք հայր մեր որ երգինսես, ինչ գսենք սրբապանվի անունդ։ Հոս սրբապանվի անունդ որ գխոսինք, այսինքն սուրբ ըլլա, սուրբ ջանցծվի, հադուկ ջանցծվի։ Եվ այստեղի որ գխոսի փուն թարգմանություն անգլերենի որ գբերես թարգմանությունը ունի գսե թող որ քու անունը սուրբ բահբանվի սուրբ ջանցծվի Աստված միշտ սուրբ է բայց մենք կրնանք չջանչնալ այդ սրբությունը եւ գխոսի Աստծո անունը սուրբ ըլլա չի խոսիր միայն մեծ ցնելով Աստծո անունը սուրբ ասել Աստծո որովհետեւ մենք մեր բարերով շատ անգամ Աստված սուրբ կգոչենք բայց այդ սրբության մեջ գրնանք չաբրիլ։ Աստվածաշունչը մեզի գսե Եզեկիել 36 գուզեմ ցեզի այս մեկը գարտալ որովհետեւ հստակ է եւ հասկանալի է Ezekiel 36 Անգլերենով գարտամ I will show the holiness of my great name which has been profaned among the nations so his name was profaned իր անունը անարգվեցավ գսե ինք միշտ սուրբ մնաց բայց մարդոց աչքերուն մեջ Martos նայվածքի մեջ իր անունը սրբութենեն ինգած էր գարձես The name you have profaned among them գսե թուք գսե Իսրայելին իմ անունս գսե ժողովրդի մեջ բղձեցիք գսե Then the nations will know that I am the Lord Աբա ասկերը բիդի ջանչնան թե ես եմ դերը declares the sovereign Lord when I am proved holy through you before the eyes Գսե եւ որ ես նորեն իմ սրբությունս հայտնեմ ցեր միջոցով աշխարհին Եվ ինչպես պիտի այդ մեկը գսե հաջորդ համարներու մեջ
Եզեկիել 25-27-ի մեջ կսե, որ այս մեկը պիտի ունի Աստված, եւ որ իրենց նոր քարե սիրտը պիտի հանե, եւ մարմներեն սիրտ պիտի դա։ Կսե I will take their heart of stone and give them a heart of flesh։ Եվ կսե իրենց սրդին մեջ պիտի ճանչնան զիս, իրենց հոգիով պիտի ճանչնան զիս, ես դարձյալ իրենց Աստվածը պիտի ըլլամ։ Ուրեմն եւ որ Աստված կսե մենք կսենք Աստուծո սրբապանվի անունդ, մենք կփնտրենք այդ սրբությունը։ Միան չենք կսեր սուրբես։ Ասել է I pursue that holiness. Ես այդ սրբության գերտամ։ Եբրայեցիս 14, Hebrews 14 կսե, որ առանց սրբության ոչ ոք գրնա Աստուծո երեսը տեսնել։ Ոչ ոք, չկա մեկ։ Անգարելի է որ ես հավատացյալ լամ առանց սրբության կյանքի եւ Աստծո երեսը տեսնեմ։ Որովհետեւ առաջին բանը, որ Աստված գհայտնե Մովսեսին, ինչ էր։ Իր զորությունը, ոչ, սրբությունն էր։ Առաջին բանը, որ Աստված հայտնեց Մովսեսին, ինչ ասավ, գոշիգը հանե, մուջագը հանե, որովհետեւ ուր որ գեցած ես, սուրբ է։ Եվ մենք գիտենք, որ սուրբ էր ոչ թե որովհետեւ դեղը մաքուր էր, սուրբ էր, որովհետեւ Աստծո ներկայությունը կար։ Այսօր այդ սուրբ դեղը, that holy ground is your life. Քու սիրտը թե քու կյանքը թե, ուր որ Աստված կփնագի իր ներկայությամբ։ Ուրեմն եւ որ գսենք հայր մեր սրբապանվի անունդ, ես կփնտրեմ Աստծո սրբությունը իմ կյանքիս մեջ։ Ես Աստծո հանդիպելու ժամանակ Աստծո արչև գտնեմ ինչ որ արգելք ունիմ իմ կյանքիս մեջ, կհանեմ այդ հողաթափը, ինչ որ արգելք ունիմ իմ կյանքիս մեջ, որ Աստծո ներկայության հագարակ կաշխատի։ Ամեն։ Ուրեմն ասի գուզեմ լավ ճանչնանք, մեր կյանքերում մեջ սուրբ վայրն է այդ դեղ որ մենք Աստված կբաշխենք։ Սուրբ է այդ հարաբերությունը։ Սուրբ եբրայերեն կնշանակե holy in Hebrew means set apart, մեկ կողմ տրված, զատված, վերաբահված։ Okay? Ուրեմն your kingdom come, թող որ քա քու թագավորությունդ։ Գուզեմ այս մեկ ասել, եւ որ մենք Աստծո թագավորությունը կգանչենք, մեր գանչելը Աստծո թագավորությունը չի բերեր։ Չէ՞։ Այսինքն Աստված լավ ժամանակները գիտե։ Նույնիսկ որդին, եւ որ Հիսուսին կհարցնեն, երբ պիտի գաս, սա ես չեմ գիտեր սա։ Միան հայրը գիտեր սա, չէ՞։ Ասել է որ Հիսուս չէր դարված այդքան, որ ինչ ցևով, որ ժամանակ, երբ եւ ինչպես պիտի լա։ Հիսուս միան կմտածեր, այս մարմինի մեջ որ ես եմ, ես Աստծո թագավորության կորձը պիտի ընեմ։ So եւ որ գսենք թող որ քա քու թագավորությունը մաղթանք չենք ըներ։ Թող որ այս մեկը լա, թող որ այս դանին լավ անցնի։ Այսօր մասին չի խոսիր։ Աստծո թագավորությունը փնտրելու մասին կխոսի։ Աստծո թագավորության հաստատվելուն համար աշխատելու մասին կխոսի։ It is laboring for the establishment of the kingdom and the expansion of the kingdom of God. Այս մեկում մասին կխոսի։ Ինչպես գիտենք, Մատթեոս 6:33 կարդացին, կսե դուք փափակեցեք, փնտրեցեք Աստծո թագավորությունը եւ իր արդարությունը, seek ye first his kingdom and his righteousness։ Եվ այս բոլոր մնացած բաները, որ հագուստ ուդելիք, առողջություն, պիտի դրվին ցեզի ավելիով, պիտի հետևին ցեզի, որովհետեւ ծեր սիրտը թագավորության կորձին մեջն է։ Ես գիտեմ, երբ որ Աստծո մոդիկ չլամ, շատ մտահոգություն կունենամ, ավելի կունենամ ինչու համար, որովհետեւ բնականաբար իմ կյանքս ես պիտի ապահովեմ գարձես, as if I am the guarantor of my life։ Բայց երբ որ իսկապես թափած ես կյանքդ Աստծո կորձի մեջ, Աստծո համար, ոչ բարերով, իսկապես կյանքդ սիրտդ Աստծո կորձի մեջն է, այս բոլոր բաներում մտահոգության ցայնը, the noise of that worry, կսկսի իջնել։ Եվ կսկսի բարձրանալ թագավորության փերը քո սիրտիդ մեջ։ Գիտեք, շատ անգամ աղոթներում մեջ կսենք եւ երբ կա այսպես կսե break my heart for what breaks yours։ Գիտեք ինչ զանր բարերն ասպարերը։ Գոդրե իմ սիրտս, չենք խոսի լալու մասին աղոթքի ադեմ, չենք խոսի լալու մասին։ Break my heart for what breaks yours, ասել ես փեր գշալգեմ, քրդին կտապեմ, քիշեր կփքուն կփախցնեմ, որբեսի թակավորության կորձը ընեմ։ Եվ որ գսենք դու սիրտը դուր ինձի, ասել է գուզեմ այս սիրտի մեջ սկալ այն ցավը գործվածին համար։ Գուզեմ այս սիրտի մեջ սկալ մողումը, բادرազմը թակավորության համար։ Ամեն։ Ուրեմն ուրիշ օրինակ մասոր մասին որ գուզեմ դալ, ասիգա անգլերեն գսեմ wishful thinking։ Փափակող աղոթքը չէ, ասի հրճագում մնե, եւ այս օրինակը որ ցեզի պիտի դամ Մատթեոս 13:44, Matthew 13:44։ Գսե երկիկի թակավորությունը գնամանի ծածկված consumer treasure։
երբ որ մեկը գտնե զայն, նորեն գթակցնե գսե, եւ գերտա իր ուրախության մեջ գծախ է ամեն ինչ որ ունի, գվաճարե, որբեսի այդ հողագդորը քնե, որովհետեւ այդ հողագդորի մեջ փամ մգա, որ այդ կան արժեք ունի իրեն համար։ Թուրսեն Թիդողը, somebody watching from outside, բիզ ինչ խենտես, այդ հողի գդորը փամ չունի իր մեջը։ Եվ նույնն է, աշխարհը միշտ կսի հավատացյալին, որ ինչ խենթություն է, որ կյանքը Հիսուս կսես, չէ՞։ Բայց եթե նայես թակավորությունը գնմանի այդ հողի գդորին, որ դուրսեն հողի գնմանի, բայց մարդ մգա, որ այդ գդորին մեջ, այդ հողի մեջ քանց մկդած է, եւ գերտը ամեն ինչ գծա, այդքան կարեւոր է այդ քանցը, որ ամեն ինչ գծախե, որ երթա այդ թակավորության համար, այդ թակավորությունը շահելու համար։ Ուրեմն let your kingdom come եւ որ գսենք, մենք գսենք ես այդ թակավորությունդ կփնտրեմ։ Ես իմ կյանքովս այդ թակավորությանդ մեջ կուզեմ լալ։ Ադոր մասին կխոսենք։ Նաեւ մեզի Աստվածաշունչը կհիշեցնե, որ Մատթեոս 6-ի մեջ կսե, «Ձեր անձերուն համար մի հավաքեք քանցեր այս աշխարհի վրա։ Do not store up treasures on this earth»։ Որովհետեւ հոն ցեցը գա բագանե։ Հոն գենտանին access ունի, մուգը, չխչիգը, ով որ գուզես, չէ՞։ Հոն գենտանին գրնակալ աբագանել։ Քու քանցդ հավաքի երկինքի մեջ։ Եվ ճիշտ այդ մարդուն օրինակն է, որ այդ հողը առնելու համար ամեն ինչ ըրավ, որ երթա շահի այդ ամենը։ Չէ՞։ Հիսուս կսե ինչ օգուտ, որ մարդ ամբողջ աշխարհը շահի, բաց իր հոգին գործընծնի, չէ՞։ Ուրեմն թակավորության զինվորը կփնտրե Աստծո թակավորությունը ոչ իբրև Ինշալլա գամքը թողլա, աս չեմ ասեր, Երանի քու գամքը տլա, չէ, ես կփնտրեմ քու գամքը իմ կյանքիս մեջ։ Ես կուզեմ քու գամքը տլա ինձ մով իմ ինձի համար, եւ այս աշխարհի վրա կորձածես, որ քու գամքը տլա։ Գողոսացիս 3 ինչ կսե Colossians 3 կսե set your minds and hearts on things above where Christ is։ Քու սիրտդ եւ միտքը թողլա երկինքի բաներում մասին խորելով, ուր որ Քրիստոս է եւ ծեր կյանքերը հոն բահված են կսե։ Ուրեմն շատ հստակ է, որ ես այս աշխարհի վրա ապրած ժամանակս պետք է իմ սիրտս եւ միտքս եւ ժամանակս դամ ինչի թակավորության գործին։ Ամեն։ Your will be done։ Ասիգա անորեն ցաներ բարերեն եւ որ մենք կսենք թողարկու գամքդ ըլլա, իրականության մեջ արդեն Աստծո գամքը գլլա, Աստված ամենազորեղն է, չէ՞։ Բացի որ ես կսեմ թողարկու գամքդ ըլլա, գխոսիմ in heaven and on earth կսե, չէ՞, երկինքի մեջ եւ երկրի վրա։ Ես նորեն այս նյութին մեջ գրավորական չեմ, I'm not a passive bystander to this promise։ Ես կսեմ իբրև Աստծո զավակ, քու գամքդ ինչ է, երկինքի մեջ ինչպես է քու գամքդ, երկրի վրա ես ամեն ինչ գուզեմ անել, որ քու գամքդ կդարվի։ Օրինակ դամ ցեզի։ Երբ որ Հիսուս աշխարհ եկավ ինչ ասավ։ Սաղմոսներու մեջ կա այս խոսքը, եւ նաեւ այս նույն խոսքը գխոսի Եբրայեցիներուն քիրքը Hebrews 10 գսե եւ որ Հիսուս աշխարհ պիտի կար ինչ ասավ հոր ուստի գուքամ քու գամքդ անելու ով Աստված եւ որ գսենք you will be done ասել գուզեմ որ իմ մարմինիս մեջ իմ կյանքովս ես այդ գամքիդ լալուն բաժին պիտի բերեմ Հիսուս ասավ զոհ եւ ընձա չգամեցար sacrifice and offerings you did not desire but a body you prepared for me my ears you've opened Ուրեմն շատ հստակ կհասկանանք Աստծո գամքին ըլլալը ուղղակի գապված է իմ հանձնվելուս հետ։ Ուրիշով այս օրինակը ունենք մեր կյանքի մեջ ըրավ գադարյալ ցևով Մարիամին բադմություն եթե մտի գնենք, չէ՞։ Մարիամին ինչ ասավ եւ հրեշտակը խոսեցավ Մարիամին ինչ ասավ Be it unto me according to your will։ Այսինքն ըլլա իմ մեջս, իմ կյանքից, իմ մարմինս գուդամ քեզի ամբողջությամբ որբեսի հոն քու թակավորության կորձը ըլլա Մարիամ եթե ոչ սեր չեն գիտեր Աստված ինչ ցևով մի շարժը չեն կնար գիտնալ բայց Մարիամին սիրտը գուզեմ նայիս եւ հասկնաս եւ որ Մարիամ լսեց որ Աստված այսպես գուզե ինքը թրավ այդ գամքին արչեւ she placed herself in his will եւ ասավ թող որ ըլլա ինձի հետ ինչպես քու գամքդ է ամեն ուրիշ օրինակը Հիսուս ինչ ասավ Գեթսեմանի մեջ ինչ ասավ Ղուգաս 22:42 ինչ ասավ Հիսուս Եթե քու գամքդ է այս բաժակը հեռացուր ինձ մե If it is you will take this cup away Բայց եթե քու գամքդ չէ ապա ես պիտի խմեմ այս բաժակը Ուրեմն Հիսուս շատ լավ գիտեր այս բարերուն ծանրությունը He knew the weight of those words
Եվ որ Հիսուս կսեր որ եթե քու գամքդ է, ես հոժար եմ, ինչպես Մարիամ հոժար էր, որ այսօր մեջով ես անցնիմ։ Ուրեմն քու գամքդ կա ինչ կնշանակե, ես աղոթքի ժամանակ կփնտրեմ Աստծո գամքը իմ կյանքիս մեջ։ I seek God's will in my life։ Եվ ադիգա շատ ուղղակի կապված է հնազանդության հետ։ Ուղղակի կապված հնազանդության հետ, ուրիշ ծևի հետ կապված չէ։ Եվ որ ես խոնարհությամբ կգամ Աստծո առջև, անվայման պիտի բարձրանամ։ Եվ նաև Փիլիպպեցիս 2:13 իմ ամենասիրած համարներից մեկը, որովհետև Աստված անգլերեն ասեմ նախ, for it is God who works in you to will and to act in order to fulfill the good purpose։ Աստված է որ ծեր մեջ կներկործե, կներկործե, ներսդ կկործե իր հոգին միջոցով, որովհետեւ դու գամենաս եւ կործես իր գամքին համաձայն։ Այսինքն այլևս չլար իր գամքը իմ գամքս, իր գամքը իմ գամքս։ Ամեն անգամ պետք է համոզվիմ, կարծես իր ուզածնելու, չէ։ Այլևս իմ գամքս զոհված գլա իր գամքը ընելու։ My will is sacrificed to do his will. Amen. Բողոս Արաքյալն ինչ կսե, այլևս ես չէ, որ գաբրիեմ, no longer I who lives, but Christ in me։ Այս բարերը, բոլոր բարերը ծանր են, որովհետև իրականություն մնեն։ Իսկ եթե իրականություն չեն, չսենք այս բարերը, բնավ չսենք։ Որովհետև դադարդություն են, եթե ասենք եւ չնենք, չէ։ Մենք կուզենք Աստծո գամքը ապրիլ մեր կյանքի մեջ, okay։ Եվ որ նաև ուրիշ գետ մնալ Աստծո գամքին մասին, according to the will of when we seek the will of God։ Պետք է ճանչնաս եւ որ դու գաղոթես ամեն անգամ որ ինքզինքդ բռնես Աստված համոզելու մեջ կամ շատ խնդրելու մեջ փամը որ գարձես չես գիտեր ինք ուզե կամ չուզեր թատրե հոն այդպես աղոթել են Every time you find yourself trying to convince God to change his mind about something or to give you something you're not sure about stop Եվ այդ աղոթքը քեզ կհոգնեցնի Այդ աղոթքը միան ժամավաճառություն է Մատթեո Հակոբոս 1:17-ը մեզ գսե որ Աստծո գամքը գադարյալ է Սուրբ է եւ չի փոխվի շուքի պես God's will is perfect and does not change like shifting shadows Եվ միշտ բարի է Okay Ուրեմն God դերեր որ ես չեմ գիտեր Աստվածի չկուզի անշուշտ Եվ այդ դեսակ ժամանակներու մեջ ես պիտի կամ որպես իր գամքը խնդրեմ հասկանալ Okay Բայց երբ որ ես կուկամ Աստծո աղոթելու գարձես որ Աստծո միտքը փոխեմ բանի համար ես ինքզինքս կհոգնեցնեմ When I come to change God's mind, God is not a man to change his mind. Աստծո գամքը սուրբ է։ Եվ որ Աստծո գամքը կխնդրեմ, ես I align myself with God's will. Ես ինքզինքս կտրեմ Աստծո գամքին մեջ։ Amen. Okay. You will be done ansang. Give us daily our daily bread. Գարձես հոս մեկը գսե որ հաջիս հաց դուր ինձի։ Գարձես թե Աստծո հրաման գուտա, չէ, այդպես չէ ասել ուզածը։ Եվ որ գսե give us our daily bread, գխոսի մեր վստահության մասին, որ դերը մեր պետքին պիտի հոգա։ Նույն Հիսուսն է, որ նույն գլուխի մեջ, նույն chapter-ի մեջ, Մատթեոս 6-ի մեջ գսե, մի մտահոգվիք ձեր պետքերու մասին։ Chapter-ին սկիզբը, գլուխին սկիզբը գխոսի հայրմերի աղոթքը, ուր գսե մեզի դուր ամեն օրվա հացը, եւ վարը գսե մի մտահոգվիք ասպաներով մի լակ հետանոստերու նման, որոնք մի արդու քիշեր այս երգար գխոսին գսե, որ խնդրեն, շատ խնդրեն գարձես Աստված պիտի լսե գսե այդպես։ Աստված արդեն գիտե գսե, նույն Հիսուսը նույն գլուխի մեջ, նույն երկու այս բաները գսե։ Ուրեմն երբ որ Հիսուս գսե, այս բառը դուր ինձի այս հացը, գսե ես կվստահեմ, որ դու իբրև դվող հայր ամեն օրվա մանանաս պիտի դաս։ I trust that as the giving Father, you will meet my daily need։ Չէ՞։ Աստված իրականությամբ նեղվեցավ Իսրայելի ժողովուրդին, երբ որ չվստահեցան, որ մանանան պիտի կա կամ պիտի չկա, որ Աստված պիտի հասնի իրենց պետքին կամ չհասնի։ Աստված ինչ ասավ Իսրայելին, երբ որ անաբադի մեջ քալեցիք, բանի մը պետք չունեցաք, ամեն ինչ դվի, ամեն վարյան դվի։ Ուրեմն give us our daily bread means I trust him for my daily need։ Okay։ Եվ Հիսուս այս նյութի մասին խոսելով նաև եւ որ սատանան գուկա Հիսուսը փորձելու, որովհետեւ հաց ուզե, որովհետեւ Հիսուս անոթի էր 40 օր չեր գերած։ Ինչ ասավ, man does not live by bread alone, but by every word that comes from the Father։ Այսինքն մարդ գաբրի Աստծո խոսքով ամեն բառով որ գուկա հորը բերանեն։ Ուրեմն այստեղ գխոսի մարդուն գախված վստահող վիճակի մասին։ Եվ որ գաղոթես, նույնիսկ եթե փամը պիտի խնդրես բարերովդ, վստահ եղիր, որ վստահելով գսես Աստծո։ Ոչ վաճառականությամբ, ոչ Աստծո միտքը փոխելով։
Okay, վստահելով աղոթենք Աստծո։ Brokenness and reconciliation։ Նորեն աղոթքի մեջ ամեն աղոթք իր մեջ պետք է ունենա ապաշխարություն։ Չկա այդպես բան, որ ես մեկ անգամ ապաշխարեցի, Աստծո զավակ եմ գնամ մեղքի մեջ ապրիլ։ Ոչ, այդպես բան չկա։ Every prayer should have repentance and reconciliation with God. Okay? Այս բադմուչյան օրինակը, որ ցեզի պիտի դամ, Փարիսեցին եւ Մաքսավորը, the Pharisee and the tax collector։ Գիտենք բադմուչյունը, մարդիկ գիտեին, որ Փարիսեցիները արդար են, դուրս են։ Pharisees were known as the righteous group to the eyes of people, in the eyes of people, եւ Մաքսավորները խաբեպա գլային ավելի ընդհանրապես, որովհետեւ միշտ ավելի գարնեին, they were known as crooks։ Ուրեմն այս բադմուչյուն Հիսուս չի կործած էր, որբեսի մեկը լավ է մյուսը քեշ ասելու համար։ Այս կործած է, որովհետեւ մարդոց աչքին այս մեկը լավ էր, այս մեկը վատ էր։ Չէ՞։ Բայց Աստծո աչքին երկուքն էլ վատ էին։ Բայց մեկը ջանցավ, որ ինքը վատ էր։ Մեկը ջանցավ, որ ինքը ապաշխարության պետք ունի, մյուսը սա, որ ես բարի կործեր գնեմ։ Չէ՞։ Ուրեմն ամեն աղոթք իր մեջ պետք է ունենա հիմը, the base of the prayer should be, որ ես իմ մեղքից դուրս գալով Աստված կփնտրեմ։ Եվ Հիսուս եւ որ այս բադմությունը կբադմե, գսե ինչ գսե իրենց, այս մեկ հատը Մաքսավորը դուն գնաց արդարացած։ This man went home more righteous than the other one։ Փամը չարավ Աստծուց մեմիսը։ Դասանորդ գուդար, դաջար կփանար, օրենքը կոծկի դեր, սուտ չեր խոսեր, չեմ գիտեր ինչ կներ։ Հա? Բայց այս մեկուն աղոթքը Աստծո արչև բարաբիելավ։ Ցայն, աղմուկ, փար։ Այս մյուս մարդուն աղոթքը ելավ իբրև կանց։ Աստված զայն արդարացուց։ Ուրեմն մեր աղոթքներում մեջ պետք է մենք մեր անձերը խոնարհեցնենք Աստծո արչև։ We should humble ourselves in prayer։ Մեկ բան կուզեմ ասել, որ շատ թյուրին է սխալ հասկանալ այս մեկը, եւ որ գսեմ, որ մենք աղոթքի ժամանակ խոնարհենք։ When I say humble yourselves to God, չենք խոսիր դուն անպետք ես նորեն ըրիր Աստված քեզ մեն եղված է այսպեսի բարերու մասին չենք խոսիր ասի համբլինգի հետ կապ չունի okay այս բարը որ միտքս կապ այ դմբլո այս բարի մասին չենք խոսիր աս չէ այս բանը Աստծո ուզածը չէ Աստծո ուզածը ան է որ ես ջանչնամ որ ասի Աստծո գամքը Աստծո սիրտը կգոդրե եւ ես ադորթեմ թարնալով Աստված փնտրեմ repentance is not saying sorry has nothing to do with saying sorry. Repentance has to do with turning away from sin to God. Ուզես sorry մի ասեր։ Դարձիր։ Այդ վիճակը որ մի ունենար նորեն։ Ինչ որ որ Աստծո սիրտը գոդրեց, մի ուզեր այդ մեկ այդ վերևս։ Այդ է ապաշխարության հիմը։ Ամեն։ Ուրեմն գուզեմ օրինակ մտալ Դավիթ ասփարերով գաղոթե David prays with those words, purge me with hyssop and I shall be clean, wash me and I shall be whiter than snow. Աղոթքի ժամանակ դու պետք է հաստիս ադեղը որ գիտնաս, որ ինչ ալելա վիճակը Աստված գնայր հոգիով քեզ լման ցյունեն ջերմակ գնել։ Ցյունեն ավելի ջերմակ, որովհետև Աստված այսպես կաշխարի մեր կյանքի մեջ։ Բայց մենք պետք է ճանչնանք նախ։ Եթե մեր հոգի մեջ փամ մգա, պետք է կանք իր արչև եւ փնտրենք իր արդարությունը, seek his righteousness։ Աստվածաշունչը մեզ ինչ կսե, Քրիստոս դարձավանեց, որբեսի ես որ դուն եւ ես ինչը լանք Հիսուսի արդարությունը Christ became sin so that we become the righteousness of Christ։ Ասի բարերու մասին չի խոսիր։ Ինչս էլ we are the righteousness of Christ։ Գրնամ ես մեղքի կյանք ապրիլ եւ Աստծո righteousness-ը լալ չեմ գրնամ, չէ՞։ Կնշանակե որ ես Քրիստոս կընդունեմ իմ կյանքիս մեջ իր սրբությամբ, I receive Christ in his holiness and I choose to live a life according to his will։ Amen։ Ուրեմն forgiveness ամենաթժվարը, որովհետև բոլորին համար ամենաթժվարն է։ Ինձ համար գարձեմ ամենաթժվար արգելքն է, որ դեսած եմ մարդոց կյանքի մեջ։ Forgiveness is tough because it has to do with ego and emotions and pride։ Ուրեմն եւ որ գխոսի ները մեզ ինչպես մենք ուրիշները գներենք, բնակիրի մեջ կսե ինչպես մենք ներած ենք ուրիշները, as we have forgiven others։ Մեր կյանքը նվիրած ենք ուրիշը ներելու Մերժած ենք վիրավորվել եւ վերք բահել։ We have rejected the idea of staying bitter and having resentment towards people։ Եվ օրինակը որ գործած է, ները մեզ ինչպես որ մենք գներենք։ Լավ օրինակ չենք մենք շատ անգամ, չէ՞։ Մենք երևակայ մեկ վարյան որ Աստված քեզ ներեր ինչպես դու ուրիշը գներես։ Չեմ խոսիր։
Հասկացա։ Երևակայ մեկ վարգեն, Աստված քեզ ներեր ինչպես դու ուրիշը գներես։ Շատ լավ վիճակի մեջ պիտի չլայնք։ Imagine for a second God forgave you like you forgave others. You wouldn't be in a good situation. Այս բարերը մեզի համար են, որ մենք հասկանանք պետք է ներելու։ Վստահ չենք ուզեր Աստված մեզի այդպես ները, որովհետև լավ վիճակի մեջ պիտի չլանք։ Ոչ մեկս։ Չէ, սարսափելի վիճակի մեջ պիտի լանք։ Բայց մենք հիշենք պետքը այդ ուխտին, we remember the oath we have to forgive others. Առաջին դերը ներելուն որոշումն է, որ իմ սիրտս մաքուր պիտի պահեմ։ Մարդիկ ասեն, որ ներեցի, բայց հետո չեմ ուզեր խոսիլ, գապ չեմ ուզեր ունենալ։ Տեսնեմ իրեն սիրտս ասպես ասանք կլա։ Այս մարդը որոշեր է ներել, բայց դակավին չի հաջողած ներել։ Շատ ներել կնշանակի սիրտս մաքրեցի ադգե։ Բարերուն հետ գապ չունի։ I forgive you, fine. Բայց եթե սիրտիդ մեջ չես ներած, դու չես շահած Աստծո քով։ Ներել կնշանակի իմ սիրտս հանել, չեմ գնալ հիշողությունը հանել չնչել։ I cannot erase the memory, բայց գրնամ իմ սիրտս ամբողջությամբ մաքրել ад եղածին զանրութենեմ։ Պետք է հաջողի մաքրել։ Իսկ եթե չեմ հաջողիր, պետք չէ ասեմ, անան կլա որովհետև ինքը միշտ ադի գնե, ադի բաժար է։ Պետք է ես սիրտս հաջողի մաքրել 7 անգամ 7 անգամ 7 անգամ 7 ինչ կուզես մաքրեմ, միշտ այդ կորձի մեջ ըլամ, որ իմ կյանքս չարդոնեմ, թարնա դեմ որ թարնե։ I should never allow my life to turn into a bitter place where I hold resentment. I have to forgive. Ուրեմն եւ այսօր մասին կուզեմ ասել Matthew 5:22. Որպես Հիսուսի բարերով խոսենք եւ չգարձենք հանգարց որ ասի մեկնաբանություն է. This is not an interpretation. Ես անգամ գնամ ցեզ իսել եւ որ դունը մենք վեճ ունենանք, ես չեմ գնար ոչ բարգիլ, ոչ աղոթել մինչև իմ բաժինս ունեմ, որպեսի վեճեն դուրս ելնենք։ We should always, I personally cannot rest unless I make peace for whatever the issue is. Որովհետև գուզեմ գիտնաս որ կարևոր չէ այդքան իրավունք ունիս կամ ոչ։ Քեզի համար կարևոր է։ Աստծո համար այդքան կարևոր չէ։ Այո, մենք կսիրենք շիդակ ըլլալ, չենք ուզեր սխալ ըլլալ մեզի։ Բայց այդքան կարևոր չէ, որ իրավունք ունենաս։ Ավելի կարևոր է սիրտդ մաքուր բահես։ It is more important to keep your heart clean. Եվ եկեք նայենք աս համար ինչպես է։ Մատթեոս 5:22 Շատ ծանր բարերով պիտի խոսենք, կներեք, բայց but if I tell you if anyone who is angry with a brother or sister will be subject to judgment. Whose judgment? God's judgment. Okay? Ով որ իր եղբայրը կամ ով որ առանց բաժարի եղբորտեն փարգանա թադարան պիտի հանձնվի։ Իսկ ով որ իր եղբայրը հիմար գոչե, ադյան պիտի փերվի, եւ ով որ իր եղբայրը անմիտ գոչե, թժողքի գրագին պիտի դադարվի։ Again, anyone who says to a brother or sister raka, which means stupid, is answerable to the court. Anyone who says you fool will be in danger of the fire of hell. Եթե զոհարանին վրա ընձատ Աստծո մատուցանելու ադեն հիշես, որ եղբայրդ վշտացած է քեզ մե, ցկե ընձատ զոհարանին արչև կնա նախ հաշտվե եղբորդ հետ եւ ապա եկուր եւ ընձատ Աստծո մատուցանի. Therefore, if you are offering your gift on the altar and then remember that your brother or sister has something against you, leave your gift there in front of the altar. First go and be reconciled to them, then come and offer your gift. Այսինքն կարևոր հիմն է քրիստոնեության մեջ։ Գնաս ճաշտամուն կնել եւ սիրտդ դակավին մաքուր չլա, քիթ կախես կովին հետ։ Գուզեմ ասի հասկանաք, որ գնաս քարոս խոսիլ, գնաս ծառայություն ունել, գնաս շատ գեղեցիկ գործեր ունել եւ ասած մեկ հատնալ չընդունի անցմե։ Գսե որ եթե գսկաս սրդիդ մեջ այդ է վիճակը նախ թող ցկե այս ամենը քնա հաշտվե սիրտդ մաքրե եթե ինքը չընդունեց քու վիճակը թող ինքը չընդունի բայց դու ըրե դու քնա դու փնդրի Աստծո թակավորություն քու բաժինդ ըրե որովհետեւ փնավ ցանկիդ մեջ չգնա Աստծո գործը մեզի գսե Աստվածաշունչը որ ամեն չանք գործեցեք որովհետեւ Սուրբ Հոգին խաղաղության շագաբը բահեք do every effort to keep the unity of peace. Ուրեմն խաղաղությունը շատ կարևոր է Աստծո համար։ Աստվածաշունչը գսե blessed are those peacemakers. Օրնյալ են խաղաղություն բերողները։ Ամեն ինչ ըրեք եւ որ գսե խաղաղություն բահելու do everything, ասել է որ everything։ Ամեն ինչ ըրե որ խաղաղություն բահես։ Ամեն։ Okay.
Վերջին գեդերեն մեկը փորձության թիմաց, facing temptation. Okay. Ուրեմն գուզեմ այս մեկը լավ հասկանանք, որովհետև do not lead us into temptation գսե, չէ, but deliver us from the evil one. Մեզ փորձության մի դանի։ Նախ գուզեմ հասկանանք, Աստված չար փորձության մեջ չէ. God is not in any evil temptation. Հակոբոս մեզի գսե, որ երբ որ մեկը փորձվի, թող չսե Աստված է փորձողը. When tempted, no one should say God is tempting me. Որև Աստված չի գնար փորձվիլ չարեն, ոչ ալ ինք չարով կփորձե մեկը, բայց ամեն անց կփորձվի իր իսկ ցանկություններեն եւ ադով կգաբվի. Okay? For God cannot be tempted by evil, nor does he tempt anyone. But each person is tempted by and dragged away by their own evil desire and enticed. Enticed, I think, kravvi. Okay? Then, after desire has conceived, it gives birth to sin. Sin, when it is full grown, gives birth to death. Կուզեմ այս մեկը հասկանաս, մեղքը հոսքը խոսի հողության պես, չէ՞։ Մարդը իր փափակներով եւ որ գփափակի սխալը, այդ սխալը եւ որ չի գդրեր, արդոնություն գուտա, որ այդ սխալը հղի դարձնեզինք, չէ՞։ When we are not cutting that tie away with whatever leads us away from God, we allow it to kind of impregnate your life. Եվ գսե, եւ որ մեղքը աջի բդուղդա հոն մեղքը հայտնի գլա։ Ուրեմն ասել գուզե այստեղ, որ մեղքը ծառին վրա չի փուսնիր. Sin does not grow on trees. Sin grows in the hearts, where it is nurtured. Քու տեդադովդ կսկսի, նայածովդ կսկսի։ Օ, պամը ես չեմ աստվիր ասկե։ Գսես որ ինձի չաստեր դեսածս, չէ, շատ լավ գաստե։ Գս ասվաշունչը գսե աչքդ հոգիդ լույսն է։ Ինչ որ թիրեցիր, դիպոզիտ եղավոս։ Ինչ որ գթիրես, ինչ որ գլսես, deposit կշինեոս. Whatever you hear and listen and watch creates a deposit in here. And then this will lead you to an action. Ինչ որ բիդենես անգե վերջը գաբ ունի քու դեսածիդ եւ լսածիդ եւ թիդացիդ հետ։ Որտեւ եւ որ բանի մեջ հաջույքը գտնես եւ գշարունակես գտնել, որ Աստուծո հերույ է, այդ բանը իրավունք կունենա, այդ nurturing-ի կորձն է, այդ գերագրելու կորձն է, որ այլևս հողության պես է։ Եվ վերջավորության բդուղը որ գել է մեղքն է, հայտնի մեղքն է։ The evident sin does not grow on the tree, it grows in the heart. Okay? Ուրեմն Աստված մեզ գսե այդպես եւ որ մեղքի մեջ են կամ փորձության մեջ են մեկը պիտի անցի, թող չսե Աստված կփորձե, որովհետեւ Աստված այդպես չի փորձեր։ Աստված հագարակը միլիոն ցևով մեզի աստարարություն կտա որ հոն չերտանք, գսե եթե որ ցերկդ կփորձեք ես, գդրե if your arm is leading you to sin, cut it out, չէ՞։ Okay. Եվ նաեւ գուզեմ ասմեկը հասկանաք, եւ որ փորձության եք անցնենք, when you go through temptation, քիծիր, որ դու իբրև Աստծո զավակ, Աստված ցևը դված եք եւ որ դու նարոր հաղթես։ No one is being tempted by anything beyond what is common to men. Որովհետեւ եւ որ գանցտիս բանի մեջ են, դու մի դիքնաս որ եթե ես Աստծո զավակ եմ, անպայման Աստուծմով ես կրնամ այս մեկուն հաղթել։ Այո, եթե շատ հերու կացիր սխալի մեջ, ավելի դժվար է, բայց նորեն կրնաս ադոր հաղթել, եթե դու Աստծո երեսը կփնտրես։ No matter what the situation is, if you're in Christ, you will overcome that temptation. Եվ գուզեմ բամը հասկանաս, որ փորձության դեսակ գա, որուն է Աստված արդոնություն գուտա։ There are temptations which God has allowed. Those things that test our faith and our resolve in him. Փորձություններ, որոնք Աստծո մեր հավատարմությունը կփորձեն եւ մեր գապվածությունը Աստծո կորձին։ Օրինակ, ով գրգեց Հիսուս անաբադ։ Ով գրգեց Հիսուս անաբադ։ Սուրբ Հոգին։ Սուրբ Հոգին ամեն բան չի գիտեր։ Ամեն բան գիտե։ Եվ որ անաբադ գրգեց որբեսի հոն սատանան զինք փորձե։ Գնաս Երևանել, նախքան որ Հիսուս սկսի կորձելու, before Christ starts his ministry, it was necessary for him to go through that. Սուրբ Հոգին ուզեց որ Հիսուս այդ անուտութենեն անցնի։ Սուրբ Հոգին ուզեց որ Հիսուս անցնի այդ դերեն որ պետք է վստահի իրեն իր լավության համար, իր պետքին համար, իր դժվարության մեջ, որովհետև երբ որ այդ բաներով փորձվի եւ հավատարիմ գտնվի, ոչ մեկ բան կրնազինք Աստուծո մեհերացնել։ Հասկացաք։ Okay. Ավարտելու համար բենդը գնավեր հրամել, գուզեմ ասել այս մեկը canceling the noise, աղմուկը թատրեցնել։ 5 շաբթի այսօր մասին խոսեց աղոթքի բահին։ Ես կսիրեմ podcast-ը մտի գնել, Patrick Bet David-ին podcast-ը շատ մտի գնեմ, եւ այդ podcast-ի վրա գխոսին շատ անգամ այս
արդահայտություն ունին, they have a saying, որ գսեն որ cancel the noise and listen to the signal։ Մարդիկ կհասկանան աշխարհի վրա ինչս էլ այս մեկը։ Ով լսած է այս մեկը, cancel the noise, hear the signal։ Աղմուկը լրեցուր, որ փուն message-ը լսես, փուն բատկամը առնես։ Եվ որ ճաշարանը նստիս սիրածի թիմած եւ ամբողջ աղմուկ է շուրջը եւ գործի հետդ խոսիլ, չես հասկնար ասածները, բացի եթե փերանին նայես։ Չէ՞։ Եմկովս ես շատ դարիքոտ հիվանդ ունիմ։ I have a lot of elderly patients։ Երբ որ դարեգան ֆիզիկալի ժամանակ ու կա, միշտ ագանչի մասին հարցում կա։ Every year we ask about hearing։ Եվ միշտ կսկսին մեկը մյուսի մասին խոսիլ։ Փամը չի լսել, փամը չի լսել, փամը չի լսել։ Բոլորը վերը ըլամ, վարը խոսին, փամը չի հասկնար։ Փամը չի հասկնար։ Ասել գուզեմ որ այս մարդուն ագանչը որ այլևս լավ չի լսել, չի գնար բռնել թիմացիրին խոսածը, չէ՞։ Եվ մենք մեր կյանքի մեջ շատ անգամ աղմուկը այդքան կբարձրանա մեր կյանքի մեջ, որ գսկսենք չլսել Աստծո ցայնը։ Ինչ աղմուկ? What kind of noise? Աղմուկը գրնա ըլալ թուրսեն, աղմուկը գրնա ըլալ ներսեն, internal noise and external noise։ Ամենադժվարը թուրսի աղմուկը չէ։ Ամենադժվարը ներսի աղմուկն է։ The toughest one is the internal noise, որովհետև այդ աղմուկը քու ցայնդ է։ Այդ աղմուկը քու զգացումներդ են։ That noise is your feeling, you and me and I'm upset and this and that։ Ասե այդ աղմուկը։ Այդ աղմուկը թույն է Աստծո ցայնին։ Այդ աղմուկը չարդոն է որ ես լսեմ Աստծո ցայնը։ Երկու ասոր մասին պատմություն մտամ ցեզի։ Երբ որ Աստծո ժողովուրդը հավատացյալները Գործք առաքելոց 4-ի մեջ 4 Acts 4 Աստծո անունով բժշկություններին they healed the crippled man Պետրոս եւ Հովհաննես իրենց գանչեցին ադյան they called them to the courts եւ ասին որ ինչ անունով եք այս մեկը by what name did you do this եւ իրենք ասին Հիսուսի անունով եք եւ վերջը իրենց ցկեցին որ երթան վերջը իդ գանչեցին they called them again ասին որ մեկ անգամ ալ չեք խոսիր իր մասին you never talk about him again okay եւ աշակերտներուն սպառնացին they threatened them that's external noise սպառնալիք էր թուրսի աղմուկ էր աշակերտները ինչ էին կացին հավատացյալներուն կով Պետրոս եւ Հովհաննես կացին միշտ աշակերտներուն կով առաքյալներուն հավատացյալներուն կով they went to the other believers they said նայեցեք ինչ էին ինչ խոսեցան that's still noise աղմուկի մասին կխոսին եւ վերջ եկան Աստծո առջեւ գեցան դες ինչ կնեն դեսար ինչ կնեն մեզի ավելի զորություն դուր որբեսի ավելի հրաշք կլա քու անունդ ավելի ջանցծվի եւ քու կորձը տարածվի give us greater anointing so that we will do more in your name and more miracles will make you known եւ Աստված ինչ հրավ իրենց հոն ով գիտե իրենց աղոթքի ժամանակ շենքը շարժեց God shook the building ինչու Աստված սկիզբեն շենքը չշարժեց ինչու աղոթել են առաջ շենքը չշարժեց Աստված ինչու սպասեց Աստված ուզեց որ այս մարդիկը այդ աղմուկը թատրեցնեն քան Աստծո առջև եւ այս աղմուկը Աստծո առջև բերեն եւ Աստծո երեսը փնտրեն այդ թուրսի աղմուկին ցայնը ինչքան գաղոթես թուրսի աղմուկին ցայնը գիչնե եւ սիգնալը կբարձրանա եւ այլս կսկսես այդ սիգնալը շատ հստակ լսել then you start hearing the signal very clearly եւ Աստված իր օծությունը տվավ թափեց իրենց վրա ավելի մեծ կորձերով շարունակեցին ուրիշ օրինակ մցեզի որ բադմած եմ շատ անգամ ցեզի Եղիային բադմությունը Էլայժա չէ Հեզապելը ինչ էր Եղիային Jezebel said I'm going to kill you to Elijah չէ ասավ դու քեզի պիտի սպանեմ ասավ մեկ հոգի մեկ բառ խոսավ մեկ նախատասություն one sentence Փարավոր Եղիան զորավոր Եղիան որ երկինքեն անցրևը գեցուցած էր 3 տարի քնած անաբադ փախավ he ran to the desert ցկեց թողեց իր ծարան իր օկնող երիտասարդը քնած եւ ուզեց մեռնել այդ աղմուկը մեկ հոգին աղմուկը մակ գուզեմ ցեզի փամենալ ասեմ այս մարդը արդեն Հեզապելին դեմ գգրվեր սկիզբեն he was in fight against Jezebel from the beginning and he killed her prophets her false prophets ինչ եղավ որ մեկն այս աղմուկը այս նույն գնոջ աղմուկը որ միշտ կխոսեր ազգին արդեն ամեն չարքորձ երևաց գինեգար մեկ նախատասություն հասավ հոս եւ այս մարդը ամեն ինչ է փախավ ուզեց մեռնել այդ աղմուկը այդքան բարձրացավ եւ այլևս իր աղմուկը դարձավ that external noise now became his internal noise ես մինագեմ
Ինձ մինակ ցկած ես, ուրիշ մարգարետ չմնաց, ես պիտի մեռնիմ, ես քո կորձը դուզեցի անել։ Եվ Աստված չեկավ հոնետը խոսելու։ God did not come to talk to him there. Իրեն կանչեց լերը 40 օրվա ջամփա։ He called him to the mountain 40 days journey. Ինչու համար։ Վերջը լերը ելավ, Աստծո հետ գվիճապանի դակավին, he's still talking. Եվ Աստված կսպասե։ Մինչև որ դեր մը գահսնի լրության։ Եվ այդ լրության մեջ կսկսի լսել Աստծո ցայնը, whisper։ Բայց ինչու Աստված այս ամենն անցուց իրեն։ Որովհետև եթե անաբադի մեջ հետը խոսեր պիտի չլսեր։ Իր ցայնը այդքան բարձր էր, իր աղմուկը այդքան բարձր էր, որ պիտի չլսեր Աստծո ցայնը։ Որովհետև ինքը դարված էր իր հարցով, մինակ եմ, անարդար է, այսպես կլա, այդպես կլա, եւ առանց որ Աստված մեղադրես ուղագի, without daring to blame God, արդեն կմեղադրես Աստված։ Թուն ով թողեց որ մինակ մնամ, ինչու աս մարդիկ ասանք կնեն, մյուս կողմեն աշակերտները ինչ էին, դες ինչ կլա, ինչ չարեն աս մարդիկը, no Father, how evil these people are, and you have ordained this to be, I know that you've allowed this to happen, but now give me greater anointing, զորացուր որ քո կորձը չարոնագեմ, ես քո թակավորությամբ պիտի սպաղվեմ, երևակե Հիսուս, ինձի սիր որ ինձի պիտի օգնես, ինձի փրկիչ խրգեցիր, հիմա մինակ ցկեցիր, ինձի կթկնեն, կզարնեն, կհայույեն, Դու նսիր որ ինձի հետ ես այդ աղմուկը գդրեց Հիսուս իր կյանքի մեջ։ Եվ կարևոր բան մնացած է պիտի ասեմ Մատթեոս 6-ի մեջ Հիսուս եւ հայրմերը գսորվեցնե գսե քաշվեցեք ձեր ներքին սենյակը։ Գսե քնակ ու սենյակդ խոր դեղը առանցին Աստուծո հետ եւ հոն Աստուծո հետ խոսե։ Առանցին Փնդրե Աստծո երես եւ քու հայրդ որ գտեսնե ինչ որ գնես ծածուկ դեղը and your God who sees what you do in private will reward you. Աստված պիտի բարասխանդա այդ աղոթքից։ Ադի չի նշանակեր եկեղեցին միասին չհավաքվի։ This doesn't mean the church shouldn't pray together. Բայց Եբրայեցիս 10:25 Hebrews 10:25 գսե փնավ երբեք չթատրիկ միասին հավաքել է, ինչպես շատեր սովորություն ըրած են գսե։ Do not cease gathering together as some have become accustomed to doing, but rather stir each other up to continue gathering as the day approaches. Աստծո երկրորդ քալուստին օրվա մասին գխոսի։ Ուրեմն ինչ սերգուզե երկու տեսակ աղոտ կարևոր է, որ ես դգար եմ պետք է կամ եկեղեցի, մանավանդ։ Զորավոր եմ պետք է կամ եկեղեցի, ուրիշ իմ գրագից պետք ունի։ Դգար եմ ես պետք է կամ եկեղեցի, ես ուրիշին գրագին պետք ունիմ, բայց պետք է մարդ ինքզին տնե այդ վիճակի մեջ որ գաղոթե գրագոտ հավատացյալներու հետ։ Գնաս Երևակայել Պետրոս եւ Հովաննես առանցին, եւ որ սպառնալի կարին, when Peter and John were persecuted։ Եթե մինակ մնային այս մարդիկ ինչ պիտի նեին։ Եկան միստերունքով միասին աղոթեցին։ Միասին աղոթած ժամանակ այդ լուծը գոդրվեցավ։ That anointing broke the yoke. Amen։ Եկա Աստծո առջև գնանք, Աստծո թեմ կփափակենք։ Աղոթենք ինչպես որ Աստված մեզի գսե։ Աղոթեց Հովը որ Աստծո ներկայությունը գհրավիրե։